Այդ խոստումները, այդ հեքիաթները ժողովուրդը արդեն հոգնել է։ Գյուլնազ տատու հեքիաթն ա դառե։ Ամեն անգամ գալիս են, մի տարի կես հետո արդեն մեզի փետրվար ամսին պետք է տարհանեին։ Իսկ եկել ա որ ամիսն ա, նոր ծրագիր են ուզում կազմեն։ Այդ նոր ծրագիրը կտևի տարիներ։ Մենք արդեն ի վիճակի չենք այնտեղ ապրելու։ Ինձ մոտ առաջացել ա բրոնխիալն ասթման։ Մարդիկ առողջականը փչացել ա խոնավ, այդ բանում, в туалете սունկ ա աճում, սև սունկ։ Մաքրում ես, հաջորդ օրը նորից սևանում ա։ Հնարավոր չի ապրելը, բառից բուն իմաստով։ Մենք էս պահին լքված ենք, արհամարհված, գալիս խոստանում են, գնում մոռանում են։ Անգամ նիստերը, ասեցին հինգշաբթի օրը, անցած հինգշաբթի, պետք է մեզի կանչեին այստեղ, պարոն Փամբուկչյանը այցելել էր։ Այդ հինգշաբթին դառավ երևի մյուս տարի հինգշաբթի։ Հասկանում եք, ինչպես կարելի է մարդկանց էս կարգի արհամարհել, այն մարդկանց, որոնց կյանքը վթարի տակ է, վտանգված է կյանքերը։ Եթե հիմա չարձագանքեն, այսինքն մենք չենք ուզում նոր ծրագրեր, նոր հեքիաթներ, մեզի պետք է անհապաղ տարհանեն 4-րդ կարգի, 4-րդ պլյուս կարգի վթարային շենք ա։ 5 տարի առաջ արդեն պետք է հիանամ տարհանեին։ Եթե չանեն, մենք կդիմենք ամենտեղ, միջազգային մարդու իրավունքներ, ամենտեղ մենք կդիմենք, բայց մերին կհասնենք, մեր ձայնը վերջապես լսելի կդարձնենք, քանի այն աշխարհ չեն գնացել։ Ձեր բնակարանում էլ այս պահին էս անձրևներից կապոցներ եւ այլն։ Իմը երկրորդ հարկ ա։ Իմն է խոնավ ա մի այլ կարգի։ Պատերը լրիվ ջուրը քաշում ա, որ գալիս ա, պատերի վրա ա ջուրը գալի։ Սողանքային շենք ա, դուք հասկանում եք, թեքված շենք ա։ Եկան մի ժամանակ 2 տարի մեր պատշգամբներում լենտեր էին կախում։ Ես դա կոչել էի պադառոչնի լենտեր։ Գալիս էին կարմիր լենտը կապում էին, դրանով յանում ապահովում էին, երեխաներ կան, տարեց մարդիկ կան, այդ լենտով մի դուրս եկեք դե։ Հիմա էդ եկան քանդեցին, էլ լենտի կարիք չունենք, նվերի կարիք չունենք։ Հա, պատշգամբ вообще դուրս չեն գալի ընդհանուր։ Այդ դրանով մասկիրովկա արեցին ու այդ վթարային, այդ բանը, սողանքային պահը վերացրեցին յանում։ Արդեն բալկոնը փլվում էր, հասկանում եք, սողանքային ա, թեքվել էր շենքը։ Բալկոնը քանդեցին, այդ սողանքը յանում էլ չի երևում ու ժողովուրդը շարունակում է այս վտանգի տակ ապրել։ Ես մենակ իմ մասին չեմ խոսում, այնտեղ տարեց մարդիկ կան, երեխաներ կան, որ մեկին ասես, ստեղով մի անցի, ստեղ մի կանգնի, ոնց կարելի ա։ Եթե մեր ձայնը հիմա ձայնն ենք անում, եթե չլսեն, մենք ամեն ձևով մեր ձայնը լսելի կդարձնենք, ամեն ձևով, ամբողջ ժողովուրդը մեր շենքերի, երկու շենքի ժողովուրդը մեր ձայնը լսելի կդարձնենք։